Բարի քեզ գիշեր։ Ողջույն։ Քեզ գիշերն անց այսօր մեր հյուրը երգչուհի Սրբուհի Սարգսյանն է։ Ցույցում միայն ոչ թե դու պետք է ելույթ ունենաս, այլ դու ինքդ քեզ պետք է հաղթես ամեն անգամ։ Երբ որ դու զգում ես այդ հաճույքը մեծ բեմի, հետո փոքրը չի հերիքում քեզ, ուզում ես անդադ մեծ մեծ բեմեր։ Իհարկե ես չեմ մեր այդ առաջարկը, ինձ թվում է պետք է անխելք լինել, որպեսզի մեր նման առաջարկ։ Մեկ ժամ նստած եւ մտածում եմ, ինչ կարելի անել, ինչ կարելի անել։ Երբ որ դու մենակ ես փորձում քո ճանապարհը հարթել, իհարկե շատ հուսահատության պահեր ես ունենում, որովհետև բարդ էր մենակ առաջ գնալ։ Բարև։ Բարև։ Սրբուհի թե Սրբուկ։ Այ երկուսն էլ ինձ շատ հարազատ են, երկուսն էլ ես եմ։ Սրբուհի իհարկե իմ լիարժեք անունն է։ Սրբուկ իմ ընկերներն են այդպես դիմում եւ այն մարդիկ, ովքեր ինձ հարազատ են ընդունում, չգիտեմ ինչու այդպես է ստացվել, հանդիսատեսն է, եթե ուզում է օրինակ ես ինձ ավելի մոտ լինեմ, դիմում են Սրբուկ։ Հետաքրքիր է, բայց դա նկատել եմ։ Ում անունն է։ Իմ անունն է։ Եվ ամենահետաքրքիրն է, որ այդ անունը դրված ինչ որ մեկի անունը չեն դրել ինձ, ոչ տատիկիս, այլ քանի որ ես ծնվել եմ Սուրբ Զատիկին, ծնողներս որոշում էին ինչ անուն դնեն ինձ, որ համապատասխանի խորհուրդին, ինձ այո, այդ խորհրդավորվա հետ կապված, եւ որոշեցին դնեն Սրբուհի։ Եվ դուք դժվարությամբ կրում եք այդ անունը։ Դժվարությամբ։ Դա շատ պատասխանատու է։ Շատ պատասխանատու է, այո։ Սրբուհի, Մաքրուհի, պետք է լինես։ Այո, այո, իհարկե։ Կա պատասխանատվություն անկեղծ ասեմ այդ անունը կրելու համար։ Ում համար եք երգում դուք։ Այն մարդկանց, ովքեր որ լսում եւ գնահատում են իմ երաժշտությունը, կարող եմ այսպես պատասխանել։ Իսկ շատ են այդ մարդիկ։ Ինչ եք կարծում ձեզ լսողները։ Շատ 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 հիմա է շատացել, բայց առաջ այդպես չէր եւ դրա համար շատ ուրախ եմ, հիմա լսողներս ավելի շատ են։ Այո։ Ինչը նպաստեց այդպես շատանալուն։ Մրցույթը, կարծում եմ մրցույթը, որովհետեւ շատ մարդիկ իմացան իմ գոյության մասին։ Սկսենք այդտեղից եւ սկսեցին հետեւել իմ արվեստին եւ արդեն իսկ սկսել են հետաքրքրվել ինձանով որպես արտիստ եւ խորհուրդներ են տալիս եւ փորձում են ամեն ինչ անել իրենց խորհուրդները, որպեսզի ես ավելի շատ մնամ տեսանելի արտիստ եւ գործեմ շատ ակտիվ, որի համար շատ շնորհակալ եմ իրենց։ Միշտ եք, հա, խորհուրդներին հետևում։ Այո, միշտ խորհուրդները հետևում եմ, ընթերցում եմ բոլոր անգամ կոմենտները, որոնք գրվում են ին վիդեոյի տակ, անգամ եթե դա լինում է նեգատիվ խորհուրդ կամ եթե դա մի բաց տահաճ, այո, լինում են, չէ՞, այդպեսի ները, ես մեծ հաճույքով ընթերցում եմ եւ ուզում եմ հասկանալ այդ մարդու կարծիքը, եթե ճիշտ եմ գտնում, որ ճիշտ է ասում մարդը, միայն չի գրում վատեր կամ ինձ դուր չեկավ, այլ գրում եմ արամասին, ինչու իրեն դուր չեկավ, ես շատ մեծ հաճույքով ընթերցում եմ եւ փորձում եմ հասկանալ, ուղղել, շտկել այդ ամեն ինչը, որպեսզի հետագայում նույն այդ հանդիսատեսը տեսնի, որ ես աշխատել եմ եւ ուղղել եմ ինչ որ բաներ, որոնք իրեն դուր չեն եկել։ Եղել են խորհուրդներ, որ արժեքավոր էին։ Խորհուրդներ, որոնք արժեքավոր էին։ Ես այդպեսի առանձնացրած չունեմ, եթե անկեղծ լինեմ, արժեքավոր խորհուրդներ իհարկե վերջին մրցույթի հետ կապված, թե կուս Պատապի հետ կապված, որ ինքն ասում էր, որ դու ավելին կարող ես անել, ես տեսնում եմ, եւ պետք է աշխատես, որպեսզի բացես քեզ հնարավորինս, որպեսզի մարդիկ դա տեսնեն, որովհետեւ ինքը տեսնում էր իմ ներսում ավելի շատ բաներ երաժշտական առումով եւ բեմական պահվածքի առումով։ Մի շատ երկար զրույցներ ենք ունեցել Պատապի հետ ու շատ լավ խորհուրդներ է ինքը ինձ տվել մասնագիտական։ Կարծում եմ դրա վրա պետք է աշխատել քիչ-քիչ, որովհետև դա process է եւ շատ դժվար, որովհետև ես արդեն հասկանում եմ, որ պետք է աշխատեմ ինչ-ինչ բաների վրա, որպեսզի ես հասնեմ այդ արդյունքին, իսկ դա երկար ժամանակ է պետք։ Վերջին մրցույթը որպես օրինակ ունենալով, խոսենք մրցույթների ծառհասարակ, որքանով է կարևոր երաժշտի երգչի համար մրցույթը։ Ինչ է տալիս ու ինչ է վերցնում։
հավասացիք, այո, մրցույթը եւ կարող է տալ եւ վերցնել։ Միանշանակ մրցույթի ժամանակ քեզ սկսում ես ճանաչել։ Մրցույթի ժամանակ սկսում ես քո բնավորության վրա աշխատել, որովհետև ինքը շատ դաժան մրցույթի ժամանակ կարող է այնպիսի բաներ կատարվել, որ դու քեզ համար անսպասելի լինի, և դու գիտակցում ես, որ դա պետք է արագ հաղթահարես, որպեսզի երկու օր հետո բեմ բարձրանես և կատարես այնպես, որ ոչինչ չի եղել երկու օր առաջ, և դու պետք է կարողանաս քեզ հավաքել։ Դա շատ բարդ գործընթաց է, դուրս է գալիս, որ մրցույթում միայն ոչ թե դու պետք է ելույթ ունենաս, այլ դու ինքդ քեզ պետք է հաղթես ամեն անգամ։ Այնքան բարդ է, ես չգիտեմ, ես երբ որ ես հետ եմ գնում ու սկսում եմ հիշել իմ անցած ճանապարհը, ամեն անցնելը հաջորդ փուլ դա ինձ համար հաղթանակ էր։ Ես ամեն անգամ ուրախանում եմ նույն չափ, եղել են մի քիչ ավել, որովհետև ես հասկանում եմ, որ ինքս ինձ ավելի եմ հաղթահարել, և այդ ոգևորվածությունը ես հասկանում եմ, որ ես մրցույթի ժամանակ ես ինքս ինձ շատ-շատ հաղթել եմ, հաղթահարել եմ և անցել եմ այդ իմ բարիերները, կարելի է ասել։ Հիմա ճանապարհի որ հատվածում է գտնվում հաղթանակների որ փուլում։ Հաղթանակների որ փուլում սեփական երկերի ունենալու ցանկությունն այնքան մեծ է, և դա ինձ համար հաղթանակ կլինի, եթե ես ճիշտ օգտվեմ այս շրջանից, որը որ հիմա ունեմ, և կարողանամ ստեղծել իմ երկերը, և դրանք հաջողված լինեն, դա կլինի իմ հաղթանակը։ Երկից, երկելուց, բացի, երբևէ ուրիշ ինչ-որ մի մասնագիտության մասին երազել եք։ Եթե անկեղծ լինեմ, ոչ։ Միանգամից։ Այո, ես միշտ հասկացել եմ, որ երաժշտությունն է ինտեղը։ Ինչից ելնելով, ինչպես դա հասկացաք, ո՞նց այդ պայծառացումը տեղի ունեցավ։ Պայծառացումը ներքին մի հատ ուժեղ ձայն կար, որ ինձ միշտ ասում էր, որ դու քո տեղը երաժշտությունն է, դու պետք է երաժշտության մեջ լինես։ Տղամարդու ձայն էր։ Ոչ, կարծում եմ դա կամ ձայնը հետաքրքիր է, տարբեր է, այ, ինչ հետաքրքիր եք ասում, մեկ-մեկ ինձ թվում է, որ այո, տղամարդի ձայնը։ Եվ դուք վստահում եք այդ ձայնին։ Այո։ Անվերապահ։ Այո։ Մեծ ու փոքր բեմերի տարբերությունը որն է, շատ ու քիչ հանդիսատեսի նաև։ Մեծ ու ավելի, եթե մեծ է լինում բեմը և մարդկանց, մարդիկ ավելի շատ, այդտեղ ուժը ավելի շատ է լինում։ Կարելի ասել, շփումը ավելի շատ է լինում մարդկանց հետ, և պետք է հաղթահարես այդ ամեն ինչը, որովհետև մի քիչ բարդ է մեծ բեմում հանդես գալը, ավելի քան փոքր բեմում կա այդ բարդույթը, բայց երբ որ դու զգում ես այդ հաճույքը մեծ բեմի, հետո փոքրը չի հերիքում քեզ, ուզում ես անընդհատ մեծ բեմեր, որպեսզի այդ ավելի հաղթահարես ցանկությունը, ինչպես ասեմ, ցոր նարկոտիկ լինի գնելը։ Ճիշտ ժամանակ, այո, կարելի է այդպես ասել։ Այդ հայտնի է, որ մեծ բեմերի մեծ արքաները միշտ որոշակի կախումներ են ունեցել, որովհետև դա մեծ սպառում է նաև։ Դուք ինչպես եք լիցքավորում այդ դատարկությունը, ինչով։ Չնկարագրեմ իմ դատարկ օրերի մասին, երբ որ ես ունենում եմ համերգներ, շատ լեցուն համերգներ, և հետո լինում է այնպես, որ ես չեմ ունենում համերգ, դա կարող է տևել անգամ մի շաբաթ, ես հիվանդանում եմ, անկեղծ եմ ասում, այդ դատարկության պատճառով, էներգիայի, դիցքերի, ոնց բացատրեմ, այդ ամեն ինչի բացակայության պատճառով ես սկսում եմ հիվանդանալ, ուզում եմ ավելին, օրինակ հիմա, երբ որ ես մրցույթի ժամանակ ավելի մեծ հանդիսատեսի մոտ ելույթ եմ ունեցել, ես ուզում եմ ավելի մեծ վայել եմ, որովհետև այդ քիչ, արդեն ինձ քիչ է, և հաղթահարելու իհարկե շատ միջոցներ կան, բայց ես չեմ ուզում դրա օգնությանը դիմեմ, ես ուզում եմ ինքս ինձ հաղթահարելով փորձեմ իմ գիտակցությամբ, այո, կարողանալ հաղթահարել, իսկ դա շատ բարդ է, իսկապես շատ բարդ է, երբ որ փոքր էի չէի հասկանում ինչ է կատարվում ինձ հետ, անգամ ստրեսներ եմ ունեցել, լուրջ, բայց հիմա արդեն
քիչ-քիչ գիտակցում եմ, որ ինչն է խնդիրը եւ ոնց պետք է հաղթարեմ ինքս ինձ, որպեսզի չդիմեմ ոչ մի վատ բաների։ Մեծ բեմում ձեր հուզիչ ելույթներին մենք բոլորս հետևում էինք։ Մենք էլ սովորեցինք, որ պետք է տեսնենք ձեզ մեծ բեմերում։ Դրանից հետո գալիս եք Հայաստան եւ ելույթ ունենում ակումբում։ Եթե որևէ մեկը գոնե մեկ անգամ տեսել է, թե այդ ինչ ելույթ է, թե որքան էներգիա եք դուք ծախսում եւ ինչ եք տալիս, կհամաձայնի ինձ հետ, որ հսկայական աշխատանք եք դուք կատարում։ Տեսնում եք հանդիսատեսին այդ ժամանակ, ով նստած միգուցե ուտում է կամ ինչ-որ մի բան խմում։ Շատ կուզենայի չտեսնել, բայց մեկ-մեկ տեսնում եմ այդ ամենը, ու բնականաբար ինձ որպես արտիստ դուր չի գալիս, եթե անկեղծ, բայց գիտակցում եմ որտեղ եմ եւ ինչ որտեղ եմ երկում եւ ինքս ինձ հանգստացնում եմ։ Իհարկե հաճելի կլինի, երբ որ այդ ամեն ինչը չլինի, բայց այսպես ասեմ, ես երբ որ գնում եմ բեմից, հեռանում եմ, ինձ համար արդեն մեկ է, թե ինչ են անում մարդիկ այնտեղ, կոպիտ եմ արտահայտվում, բայց այդպես է, որովհետև ես զգում եմ, որ ես ամեն ինչը կողքից եմ տեսնում, անգամ ինքս ինձ, եւ դա շատ հետաքրքիր վիճակ է, երբ որ ես ուղղակի ապրում եմ երաշտությամբ, ու այդ ինչ որ կատարվում է հանդիսատեսը տեսնում է, ես նինում եմ այդ էքստազի մեջ, եւ արդեն ինձ ես չեմ տեսնում էլ ոչինչ, կարելի է այդպես ասել։ Այդ մեծ սերը երաժշտության հանդեպ ու երաժշտականություն առհասարակ որտեղից է։ Որտեղից, ինձ թվում է, ինձ փոխանցվել է հայրիկիցս, պապիկիցս, իրենք նույնպես շատ երաժշտական էին ու զարմանալի ձայներ ունեն երկուսն էլ, ու հայրս այնպես է նվագում գիտար, որ շատերին թվում էր, թե ինքը սովորել է, բայց այդպիսի բան չկա, ուղղակի տաղանդը, որը ցանկություն է առաջացրել տիրապետել այդ գործիքին, ու իմ կարծիքով դա իրենց է երկել, եւ հայրս սովորական մարդ, երբ որ խնջույքների ժամանակ երգում էր, բոլորի ուշադրությունը պետք է տեսնեիք, թե ինչպես էին հուզված, ինքը կարողանում էր այդ գրավել բոլորին, ինձ թվում է այդ ինձ է փոխանցվել։ Շնորհակալ եմ դրա համար։ Այսինքն դա ի վերուստ է, կամ կա, կամ չկա։ Սովորելով չի լինի։ Ցավոք, սովորելով դժվար կարողանաս հասնես, իմ կարծիքով, չգիտեմ, երևի մեծ-մեծ եմ խոսում, որովհետև դա ինձ բնություն տվել է, բայց կարծում եմ, որ դա պետք է լինի, որպեսզի կարողանաս զարգացնել։ Ճիշտ չէ։ Որովհետև ես մտածում եմ, որ կոնսերվատորիան ինչի համար է։ Կոնսերվատորիա։ Բնականաբար գիտելիքները ավելի ամրապնդելու համար, հարցիքով, այո։ Իսկ ես այնտեղից սովորել եմ, եթե անկեղծ լինեմ, ես այնտեղից շատ բան սովորել եմ ինձ համար։ Միգուցե կան բաներ, որոնք ավելին էի ուզում եւ չդրվեց, ինչքանով որ ես պատկերացնում էի, բայց կային կողմեր, որտեղից ես լավ բաներ այդտեղից քաղել եմ ինձ համար։ Ո՞վ է կանգնած ձեր կողքին։ Իրականում մրցույթից հետո շատ քիչ մարդիկ։ Այո, մրցույթի ժամանակ ինքս ինձ բացահայտեցի, որ ովքեր են իսկապես ինձ համար ուրախ եւ ովքեր ոչ։ Գտնվեցին մարդիկ։ Եվ գտնվեցին մարդիկ, ովքեր դարձան ինձ ընկերներ, որտեղ գիտակցեցի, որ այդ մարդիկ ինձ համար ավելի են ուրախանում եւ ուզում են, որ ես ավելի լավ ներկայանամ, ավելի են հետաքրքրում եւ հետաքրքրում, բոլորն են հետաքրքրում, բայց հասկանում ես, որ սրտացավ է մարդը, թեկուզ գրում, զանգում եւ ուրախանում քո հաջողություններով։ Իհարկե դժվար է, երբ որ դու գիտակցում ես, որ ինչքան գնում ես առաջ, այնքան շատ դեմքեր քեզ համար պարզ են դառնում, որ ուղղակի վիրավորական էր եւ այլն, բայց հասկանում ես, որ ներում ամենալավ բանն է այդ մարդկանց համար եւ պետք է առաջ շարժվել, թող լինեն քիչ, թող լինեն իմ տանիքը, իմ կողքին, թող լինեն իմ ընկերները, ովքեր որ քչացել են, ի դեպ ասեմ, շատ-շատ քչացել են, այո, բայց թող լինեն իրենք այդքան քիչ, բայց լինեն իմ կողքին։ Հավատարիմ։ Հավատարիմ, այո։ Վերջնակետը, երազանքների երազանքը կարիերայում ո՞րն է։ Այ
Իմ պատկերացրած համերգը, որը ես պատկերացնում եմ, մեծ առհելի շոու համերգը. Նկարագրեք, նկարագրեք, որտեղ, որ քաղաքում, որ բեմում, հատուկ բեմ, նկարագրեք. Ես անկեղծ հատուկ բեմ մի քիչ սխալ է ասած, որտեղ ես կարող եմ հատուկ բեմում հայտնվեմ, բայց չլինի այն համերգը, որը ես պատկերացնում եմ իմ համերգը ես այսպես եմ պատկերացնում, որ դա պետք է լինի իմ ամենա որտեղ որ ես կարող եմ ցույց տալ իմ բոլոր ամենաուժեղ կողմերը հանդիսատեսին եւ այդտեղ տիրի մեծ շոու, որ պետք է մտածված լինի շատ ուժեղ պրոդյուսերական ազնակազմի կողմից եւ իհարկե հանդիսատեսին ինչքան հնարավոր է հազարավոր լինեն, քան ինձ դա գործածնի այդ փաստը։ Չգիտեմ, ու ամենակարևորը որ դա լինեն իմ երկերը եւ մեկը մեկից հիտեր եւ շատ հզոր երկեր լինեն եւ սիրված մարդկանց կողմից ես այդպես այդպեսի համերգ եմ ուզում, շատ եմ ուզում։ Իհարկե մենք մաղթում ենք, բայց ինչ եք ասում, կգա այդ օրը։ Կգա, ես այո, կգա, ինչու՞ չի գա։ Պետք է ուղղակի հավատալ եւ աշխատել, որպեսզի այդ օրը գա, իսկ ես դրա համար անելու եմ ամեն ինչ, որպեսզի հիշում եք, քիչ առաջ խոսում էինք այդ ցանկությունը, որ կա, որ ավելին ես ուզում դու եւ դա նարկոտիկի նման ինչ-որ բան են ուշեշտվեց այդ ամենը, հենց այդ ցանկությունն է, որ քեզ ստիպում է, որ դու ավելին անես, որպեսզի բարձրանաս այդ բեմը եւ այդ ամեն ինչը զգաս։ Կարևոր է այս դեպքում պրոդյուսերը ամենագեր աստղերն էլ ունեն նման մարդիկ իրենց կողքը, չէ՞, ձեզ համար կարևոր է դա։ Այո, իհարկե կարևոր է, որովհետև միայն լինել տաղանդավոր դա քիչ է։ Իմ կողքին պրոդյուսեր, այս պահին չկա ցավոք, ազատ է տեղը։ Թափուր է տեղը։ Թափուր է տեղը, այո, շատ։ Կարո՞ղ եք մրցույթ հայտարարել։ Ես մեծ հաճույքով մրցույթ եմ հայտարարում։ Պրոդյուսերի թափուր տեղի համար։ Այո։ Մեծ հաճույքով։ Համարում եք դա գնահատված եւ առհասարակ ով է գնահատական տվողը։ Իհարկե հանդիսատեսն է գնահատում, գնահատված անկան բարդ հարց է։ Այո, շատ մարդկանց կողմից գնահատվել է իմ աշխատանքը մրցույթի, շատերի մոտ էլ ոչ, եթե անկեղծ լինենք։ Դեռ եթե անկեղծ լինեմ, քանի որ մրցույթը քի ժամանակ է անցել եւ ես դեռ ուզում եմ հասկանալ ինչ process-ներ են եղել այդ իմ մրցույթը, երբ որ ես Կիևում էի, ինչ է եղել այդտեղ, մարդիկ ոնց էր ընդ ամեն ինչ ընդունել, դեռ ես այդ ընթացքի մեջ եմ, ուզում եմ հասկանալ ձեր հարցի պատասխանը։ Դրա համար դեռ իմ կարծիքով շուտ է ինչ որ բան ասելը, բայց շատ մարդկանց կողմից իսկապես գնահատված է իմ աշխատանքի ընթացքը։ Իսկ այդ մրցույթը բանալի էր հաջողության դռներ բացելու։ Այո, իհարկե։ Բանալի էր, որովհետեւ շատերը նկատեցին, շատ առաջարկներ ստացա մրցույթից հետո եւ իհարկե ինձ մնում է դա լավ օգտագործելը, կարելի է այդպես ասել, եւ շարժվել առաջ։ Իսկ ձեր ոճը շահեկան է ընդհանրապես որպես կոմերցիոն տեսակ։ Կոմերցիոն տեսակ իմ ոճը։ Իհարկե Հայաստանում տարիներ առաջ այդ ոչ ընդհանրապես չէր ընդունվում։ Ես հիշում եմ ընկերների այդ բազմիցս վիճում էի, իրենք ասում էին՝ «Վերջացրու այդ քո ամեն ինչը, մեկը երկելու ես, այն ինչ որ հիմա բոլորի կողմից սիրված է եւ այլն»։ Այո։ Չգիտեմ, շնորհավոր քերի։ Այո։ Ես բացատրում էի, որ ոչ, չկա այդպիսի բան, որովհետեւ եթե իմ հանդիսատեսը թեկուս քիչ էր այն ժամանակ, գալիս է եւ լսում է մեծ հաճույքով իմ երգերը, այո։ Ուրեմն իրենք ցանկություն կունենա, որ իրենց առիթների ժամանակ, այո, թեկուզ կես ժամ հնչի մեր երաժշտությունը, ինչու եք այդպես արտադրում, եւ այդպես է եղավ։ 1 տարի հետո առաջարկների հոսք եւ մարդկանց ճաշակը սկսեց փոխվել ըստ արդեն նրա համար, որովհետեւ իրենք սիրում էին։ Առաջարկները որ կողմերից էին, այդ շատ հետաքրքիր է։ Առաջարկները։ Հա։ Ինչն է կորպորացիա։ Նույն կորպորացիաներում հարսանիքների ժամանակ։ Հարսանիքների ժամանակ։ Այո, այո, շատ շատ։ Ելույթները ես արդեն քանակ այնքան շատ եմ երկել, ես արդեն մոռացել եմ։ Իսկ հոնարարը դարձրացավ դրանից։
հոնարար, այո, իհարկե մրցույթից հետո բնականաբար բարձրացավ։ Քանի անգամ է բարձրանում, 10 թե։ Շատ լավն է։ Չէ, 10-ը Հայաստանի պայմանները աշխի արմելով։ Պրոդյուսերի մասին եմ մտածում, որ այնտեղ շահեկան տեղ է, ես Թափուր, շահեկան է, բայց իհարկե հաշվի առնելով հայկական Հայաստանի պայմանները չես կարող քեզ թույլ տալ շատ մեծ գնային սանդղակ, բայց իհարկե փոխվել է։ Չեմ ասի, ինչքան տոկոս է ավելացել կամ, բայց այո ավելացել։ Դուք հիշում եք այն ցնցող համերգը, որին ներկա եք եղել, որպես հանդիսատես։ Ցնցող Բեդհարդի համերգը Հայաստանում, երբ որ համալիրում եղավ, ես այնքան տպավորված էի էներգետիկայով եւ կատարումներով, երևում էր, որ իսկապես մեծ արտիստ է բեմի վրա եւ չգիտեմ, ես ամեն վարկյանը ապրել եմ այդ համերգի ժամանակ։ Իսկ դու էդ պատկերացնում եք ինչ-որ մեկի հետ։ Դու էդ։ Հա, ում հետ։ Մի թաքցրեք։ Պատկերացնում էի, ես ճիշտ ասած, մինչև Մայքլ Ջեքսոնը։ Ողջեր, այո։ Ես իմ ամբողջ ես հիշում եմ, երբ որ ես այդ նորության մասին իմացա, որ նա մահացել է, դե որովհետև բոլոր ալիքներով դրա մասին էին խոսում։ Դուք պետք է տեսնեիք կարելի ասել իմ ողբը, դա նկարագրել են, մայրս ասում էր, դու երևի մեկ շաբաթ առանց ոնց որ քեզ հարազատ մարդ գնացածներ այս աշխարհից, չգիտեմ, այդպիսի զգացողություն կար, որովհետև ես իրեն ավո շատ էի սիրում եւ մոտ էի զգում, որ մենք շատ մոտ ենք ինչ-որ բաներով, երբ որ ինքը երգում է, ինձ թվում է ես եմ երգում, ինչ-որ նման զգացողությունն եմ, իհարկե դա շատ մեծ անպապ գորգոր բաներ եմ, ես ասում ես գիտակցում եմ, որ դեռ շուտ է տենց բաների մասին խոսել եմ, բայց այդ զգացողությունը կար իմ մեջ։ Լավ, տեղը որևէ մեկը չի լրացրել առ այսօր, որևէ մի հայաստանցի։ Առ այսօր անկեղծ հայաստանցի։ Ես միայն ուրախ կլինեի, որ լրացնեի, իհարկե ես հպարտանում եմ Տիգրան Համասյանով, մեր վառ են լեգենդներից մեկը, ես կարծում եմ, որ նա այն մեր վառ կերպարն է, որ մնայուն է լինելու բոլորիս համար, ուրախանում եմ, որ Հայաստանում կա նման երաժիշտ։ Եվ այսօրվա դրությամբ նույն Ուկրաինայում, երբ որ ես այնտեղ էի, բոլորը խոսում էին իր մասին, իր համերգի մասին, այնպես որ ունենք հպարտանելու առիթ։ Իսկ հայաստանյան երգիչներից կամ հայ երգիչներից ո՞ւմ եք լսում։ Ունեմ լսում։ Շատ լավն է։ Դե իհարկե հետևում եմ բոլորի գործնեությանը։ Կոնկրետ։ Չէ, բոլորին հետևում եմ աշխատանքները, քանի որ ես ինքս գտնվում եմ, գործում եմ Հայաստանում եւ իհարկե լսում եմ եւ Արամե Պետրին եւ Վիտա Մուկուչյանի եւ Սիրուշոյին եւ բոլորի գործնեությունը հետևում եմ, որովհետեւ ինձ համար հետաքրքիր է, թե ով ինչ է անում, ինչ աշխատանքներ է անում, բայց եթե անկեղծ լինեմ, կոնկրետ ինչ-որ մեկին հետևում եմ եւ չէ, այդպիսի բան չկա, եթե անկեղծ լինեմ։ Հնարավոր է իրավիճակ առաջարկ ստանա գայթակղիչ արտերկրից։ Ու մեկնեք Հայաստանից։ Եթե առաջարկ լինի այնպիսին, որ ես հավատներ շնչի ինձ եւ ես հասկանամ, որ դա իմ կարիերայի աճին կապահովի եւ ես կարող եմ ինձ բացահայտել կամ ցույց տալ նոր կողմերից, իհարկե ես չեմ մեր այդ առաջարկը, ինձ թվում է պետք է անխելք լինել, որպեսզի մեր նման առաջարկ։ Բայց չեք վերադառնալու։ Վերադառնալ ես չեմ կարող Հայաստան չվերադառնալ, եթե տենց նման առաջարկ ունենամ, որտեղ երբ որ ես այստեղ չեմ լինում, ես ուզում եմ գոնե մի քանի օրով հայտնվեմ, որովհետև այստեղի բնությունը ինձ տալիս է ամեն ինչը եւ էներգիան եւ ամեն ինչ, որ ես սնուցում եմ այստեղից, աննկարագրելի բան կա այստեղ, հրաշք։
ես ասում եմ, մեր հողը շատ սուրբ հող է, այնտեղ նույնպես, երբ որ ինձ հարցնում էին ուկրաինացիները, թե ինչու ես այդքան շատ սիրում քո ազգանունը, դրա մասին ես խոսում, ես արմյանքը, իրենց համար դա զարմանալի է, որտեվ ասում են, լավ, մի անգամ ասացիր, հերիք է, պետք չի ամեն անգամ ասես, որ դու հայ ես, ասում եմ, չէ, որովհետև իմ կապը իմ երկրի հետ դա մեծ է, իմ հողի եւ այդ ամեն ինչի հետ շատ մեծ է։ Կոնկրետ տեղանքներ կան, ասենց այդ սրբազան էներգետիկ տարածքների հուշեք։ Այ ես եթե անկեղծ լինեմ, երբ որ ես գալիս եմ, ես մոտ կարող եմ 3 ժամ փողոցներում քայլել, որովհետև ես սնուցվում եմ ամեն տեղից, բնությունից, հողից, չգիտեմ, ինչ որ բաներ են կատարվում ինձ հետ, ոնց որ վերածնվում, առողջանում, չգիտեմ, հետաքրքիր է, բայց կա դա, եւ դա ճշմարտություն է, ճշմարիտ է, եւ այնտեղ շատերին արդեն գայթակղել եմ, որ սա սուրբ հող է եւ դա իսկապես այդպես է, եւ հյուրեր ենք ունենալու։ Այո, ամրան արդեն հյուրեր ունենք, այնտեղից գալու են։ Ուրեք տանելու, շատ լավ է, հյուրեր ունենք, եկեք որոշենք, հա ճանապարհային քարտ ես, ունենք գնում, եկեք միասին որոշենք, շատ լավ, ասեք, ինձ թվում է, ձեր առաջի առաջարկությունը, դե Սևան, վստահաբար, լավ, Սևան, ձուկ ուտելու, Դիլիջան, տրամաբանական է, մոտ է Սևանից մի անգամից Դիլիջան, հետո որտեղ կարելի է օրինակ այնպես Իջևան զիպլայն թռնելու, այո, այնպես կանեք նման խնդրություն, այո, ես մեծ աշ էքստրեմի սիրահար եմ, մայրը շատ վախենում է տարդո, բայց ես մեծ հաճույքով, այո, ինչու ոչ, համը իրենց մոտ ոնց գիտեմ, ոնց հիշում եմ, չկա այդպիսի բաներ, այնպես որ կարելի է։ Ովքեր են հյուրերը? Հյուրերը ընդդեղի աշխատակազմի դարդ, քանի որ ընկերներ եմ ձեռք բերել եւ շատ մտերմացել ենք, այնքան եմ պատմել մեր երկրի մասին, իրենց մոտ արդեն ցանկություն կա, ասում են մենք պետք է այս համար մենք գանք տեսնենք, ասում են հասկանալ Գառնի Գեղարդը, Գառնի Գեղարդը իհարկե մտնում է այդ երթուղու մեջ, իհարկե, այո, այո, իհարկե, այո, Քարենցի Կամար, ես իմ անուշ Հայաստանի, այո, ճիշտ կռահեցի, այո, դուք ես Հյուրերին հայկական խոհանոցից հիշում եմ, երբ որ մենք դες ցուցակ էին գնում, թե որտեղ է լինելու, եւ սրա մասին էլ են քննարկել ձեր ասածը, եւ դուք հասկանում եք, ես փող պրոդյուսերի հայտ եմ ներկայացնում արդեն ճանապարհորդական մասով, ոչ համերգային, մենք միայն ուրախ կլինենք, այնպես որ հայկական խոհանոցից հյուրերին ինչ կարաչարկվի, ինչ ճաշատեսակներ, խաշը բնականաբար, սիրում եք, իրենք գաղափար չունեն խաշը ինչ է, եւ ես սիրում եմ, իրենց էլ եմ արդեն ես ասել եմ, որ խաշից հետո ոչ մի տեղ չեն կարող գնալ, պետք է մնան տրամադրված ու պատրաստ են, այո, ու իմ կարծիքով իրենց դուր կգա լավաշը, իրենք անհամբեր սպասում են, ինչ լավաշ է մեր մոտ, որ ոչ միտեղ չկա, որովհետև այնտեղ Ուկրաինայում իբրև թե կա լավաշ, բայց դա այն չէ, որովհետև ես փորձել եմ ինքս եւ կարող եմ բոլորին ասել, որ դա այդպես չէ, դա լավաշ չէ, թող գան մեր լավաշն ուտեն հայկական եւ արդեն Հայաստանի կհասկանան, թե որը որն է իրականում, եւ հիմա այդպես իրենք սպասում են, ես ճիշտ ասած այստեղից լավաշ տարել եմ, եթե անգեղծ, բայց չհերիք է, բոլորը չկարողացան փորձել, բաստուրմա, հա, բաստուրմա, չէ, ճիշտ ասած չտարա, չէ, ինքնից մեկ ասում էր պատապին բաստուրմա տար, ասում այդ մարդուն տանեմ բաստուրմա, չի հասկանալու, մարդ հոտ գա մի քիչ էլի, չի հասկանալու, սալ բերեցիք Կիևից, չէ, անկեղծ չէ, ցանկացողներ չեն եղել, իդեպ ասեմ, ես էլ սիրահար չեմ, չէ, հա, չէ, բոլորն ասում են փորձել ես, ասում չէ, չեմ փորձել, այնտեղ ինչ եմ փորձել, չէ, հեռանանք հա ճամփորդությունից Հայաստանով, եկավ երեկոն, դուք ձեր հյուրերով ինչ որ մի ակումբ պետք է գնաք, չէ, այ ու լսելու կգնաք, Եթե Գորս ու Ջանը համերգ ունենա, մեծ հաճույքով կգնանք իր համերգին։ Դենց Տիգրան Համասյանը ցավոք համերգներ չունի Հայաստանում, թե չէ մեծ հաճույքով կգնանք իր համերգը լսելու։ Դե ընկերներ ունեմ բազմաթիվ, ովքեր բենդեր ունեն եւ ելույթ են ունենում։ Կմտածենք,
Ինչ ծրագրեր կան հիմա, մի քիչ դժվար է ասել։ Ծրագրի այս ծրագրերի ընթացքում հասցրեցիք ծանոթանալ նաև ուկրաինացի երիտասարդների հետ եւ ընկերանալ, ինչով են տարբեր հայերն ու ուկրաինացիները։ Ինչով են տարբեր։ Իրենք սիրում են ամեն ինչը շատ պրոֆեսիոնալ։ Եվ դա շատ լավ է, որովհետև իրենք շատ լուրջ են վերաբերվում իրենց ամեն համարներին։ Ես տեսնում եմ, թե ինչքան են պարապում, դա կողքից տեսնել է պետք, ժամերով իրենք իրենց սենյակում գիտակցությունը կորցրած, կարող եմ ասել, պարապում են, և դա ոգևորիչ է, երբ որ տեսնում ես նման արտիստների, ովքեր հետո ինչ որ բաների հաստատ կհասնեն։ Իհարկե մենք տարբերվում ենք իրենցից, իրենք էլ են դա շատ արտահայտվում, որ մեր բնությունը ավելի ուժեղ է, քան իրենց է, հետաքրքիր է, բայց շատ անկեղծ դա նկարագրում են, առանց կաշկանդվելու, առանց վատ զգալու, իրենց ասում են, դե դուք հայ է, դու հայ ես, քո բնությունն ուժեղ է, այսպես էլ ասում են, քո բնությունն ուժեղ է, քեզ ինչ է, դու մի հատ, մի երկու հատ կփորձես, կանես, մենք ենք, որ պետք է ժամերով փորձենք, ես այսպես նայում եմ, ասում եմ, բայց Եվ հասկանում եմ, եւ միգուցե դրա մեջ ճշմարտություն կա, որովհետեւ մեր բնությունը իսկապես ուժեղ է, եւ ձայնային տակությունը, ձայնի երաժշտականությունը մեր մոտ ավելի շատ է։ Հաղթանակին հասնելու մի քայլ էր ընդամենը մնացել, ինչը խանգարեց։ Այ, խանգարեց, այ։ Ով երևի, հա։ Ով, ով։ Ով երևի։ Այո, ով էր հայտնվեց, ով հայտնվեց, իհարկե, այդպիսի բան է տեղ ունեցավ, իրականում իմ ճանապարհը երբեք հարթ չի լինում, եթե հարթ է լինում, ես ապշում եմ, զարմանում եմ, ինչպես կարող է այդպիսի բան լինել, եւ հենց որ ապշում եմ, լինում է ինչ որ պետք է լիներ, երկար ժամանակ իհայտ չէր եկել, եւ ես հենց մրցույթի ժամանակ էլ այդպիսի դեպ պատահեց, այնպես որ անկեղծ եթե լինեմ, չեմ ուզում շատ բացահայտել ինչ-ինչ, բայց եղել են խոչընդոտներ, որոնք միգուցե ազդել են, չգիտեմ, իմ ֆինալի վրա, բայց ես նաև մտածում եմ փաստը, որ դա կարող էր լինել, որ ես Հայաստանից, Հայաստանի քաղաքացի, Հայաստանում ապրած մեծացած արտիստ, գնում եմ դրսում եւ ուզում եմ դառնալ իրենց երկրի ձայնը։ Իրենք բնականաբար ինչքան էլ իմ տաղանդը սիրեցին եւ ինչքան ինձ ընդունեցին շատ ջերմ, մեկ է իրենք միգուցե այդ փաստը, որ մերը չէ, մի փոքր դա էլ խանգարեց, կարծում եմ, դժբախտաբար, որտեղ ցանկությունն այնքան մեծ էր հաղթանակը զգալու, եւ հիշում եմ, երբ որ դա կարելի ասել պարտվեցի, ես բեմի վրա շատ ուրախ հեռանում էի, եւ հետո երբ որ պատապը ինձ մոտեցավ, ասում եմ, շատ ես նեղվել, եւ այլն, մենք խոսում ենք եւ երկար, ես ասացի, չէ, նորմալ է, հիմա ես մեկը չստացվեց, հաջորդին կփորձեմ, պատապն ասում է, դու չես հանձնվում, ասում եմ, ես պետք է զգամ հաղթողի զգացողությունները, երբ որ դու զգում ես, որ դու հաղթել ես, այո, ես դա ուզում եմ զգամ, եւ իսկապես այդ ցանկությունը արդեն շատ է իմ մեջ աճել, զարգացել, եւ պետք է ամեն ինչ անեմ, որ դա այդ հաճույքը զգամ։ Կարելի է վերադառնալ ձեր տուն։ Իհարկե։ Ինչ որ բան անում եք տանը, այնց հաղթուկ։ Օ՜։ Լիթներ պատրաստել, բան։ Այ։ Այ։ Իմ մայրիկիս աչքերի մեջ պետք է նայի։ Ես միանգամից պատկերացրեցի մայրիկին։ Իմ մայրիկս շատ ինքը ամեն ինչ մեզ համար անում է, որպեսզի մենք ոչինչ չանենք, այսպես կարողանում ասել, որովհետեւ ես եւ քույրս։ Եվ հայրս իհարկե, բայց դե աղջիկները երկուսն են, եւ երկուս ենք, եւ պետք է մենք անենք։ Իհարկե մեծ քույրս անում է, ես աշխատանքի վերումով, քանի որ միշտ համերգների մեջ, փորձերի մեջ, նկարահանումներ եւ այլն, մայրս ինձ մի փոքր ներողություն վերաբերվում, ասում է, դե ոչինչ, իմ աղջիկն է արտիստ է, մայրս միշտ շատ է ասում, մի անգամ ասել եմ հաղորդման ժամանակի դեպ, ասում է, դու գիժ ես, բայց լավ գիժ ես, կա այդպիսի ճշմարտություն,
ինձ հետ ապրողի համար չգիտեմ հեշտ է թե ոչ, բայց ես այո հետ բաներն եմ։ Ով է ձեզ հետ ապրում։ Հայրս, մայրս, քույրս։ Իրենց համար դժվար է։ Չէ, չեմ կարծում, որ շատ դժվար է։ Ես ընտանիքում չխոսկանեմ։ Կա այդպիսի բան, ես ավելի հանգիստ եմ։ Այո։ Դուք կարող եք տանը լինեք եւ ոչ մեկ չնկատի, հա։ Այո։ Այսպեսի բան եւ շատ անգամ մայրիկս դրանից վրդովում է, ասում է, աղջիկս դու տանն ես, բայց ոնց որ տանը չլինես, չու՞ չես խոսում, ես ժամերով կարող եմ մտածել ինքսի մեջ եւ կողքից շատերին կարող է թվալ, ես ոչինչ չեմ անում, բայց իրականում ես մեկ ժամ նստած եւ մտածում եմ, ինչ կարելի անել, ինչ կարելի անել։ Այո, ես այսպես եմ, ես ինքսինս մտածում եմ, այո, կա այդպեսի բան եւ չգիտեմ, մի քիչ բարդ կառուցվածքի մարդ եմ։ Որն է Սրբուհի Սարգսյանի հաջողության բանաձևը։ Անկեղծություն։ Ես փորձում եմ հնարավորինս անկեղծ լինել, ավելի շատ դա իմ բնությունն է, ես չեմ կարողանում ուրիշ ձև լինել, եւ դա նկատում է նաեւ հանդիսատեսի կողմից։ Իրենք նկատում են։ Այդ ճանապարհին, այդ բարդ քարքարոտ ու փշոտ ճանապարհին ինչ այլ գործոններ են կարևոր, կամ ինչ այլ հատկանիշներ պետք է ունենա արտիստը, որ հաջողության հասնի։ Ինքդ քեզ պետք է հավատաս անգամ ամենադժվար պահերին, երբ որ դու քեզ կործանված ես զգում, նաև կամ ինքդ քեզ կրվի մեջ ես, դու պետք է քեզ կարողանաս այդ կրվից դուրս անել, ես հաղթանակած, այո, մտքերիդ հետ ավելի շատ։ Հուսահատության պահեր հաճախ են լինում։ Հուսահատության պահեր, այո, երբ որ դու մենակ ես փորձում քո ճանապարհը հարթել, իհարկե շատ հուսահատության պահեր ես ունենում, որովհետև բարդ էր մենակ առաջ գնալ։ Դասական, սպիտակ, ձիով, ասպետ, անհայտ մի երկրից, որը գալիս է, սպասում եք։ Այ, ես դարում ուղակի սպիտակ, ձիով, ասպետն է։ Դուք այդքան երևակայություն, էներգիա, ներքին ձայնել նույնիսկ ունեք։ Այո։ Հա, չեք սպասում նման ասպետի։ Իհարկե սպասում եմ։ Եվ ինչպիսին եք տեսնում, ինչ պետք է անի ձեզ համար, նվիրի ձեզ։ Նվիրի։ Իհարկե իր սերը ամենակարևորը ազնվություն, անկեղծությունը եւ հավատարմություն։ Հիմա վերջում գրքախառնության մասն է արդեն։ Այո։ Մենք ձեզ հանձնում ենք Հայաստանի պոեզիան, մինչև առավել եւս ձեր հյուրերը կմոտենան, դուք էլ մեկ անգամ եւս ուսումնասիրեք եւ հետո կարող եք նույնիսկ իրենց նվիրել։ Շատ շնորհակալ եմ պոեզիան։ Եվ ներկայացրեք ձեր գիրքը։ Այո, Արիան Կանչ, Մեդիա Բասենցյան, այսպես, ես էլ կարող եմ ձեզ տալ։ Հիմա բացատրեմ։ Հիմա բացատրեք։ Այո։ Նարդոս ծաղիկն է այդտեղ, ուրեմն Մեդիան, այո, բույրով հիանալի ողջ։ Ես ամբողջ այս գիրքը ընթերցելու ժամանակ այդ բույրը ինձ այնքան էր օգնում, որպես ես ավելի լինեմ գրքի մեջ եւ մոտ լինեմ գրողին, հետաքրքիր պատմությունը։ Այնպես որ ինքը օգնելու է, ավելին ասեմ, միտքը մեդիայի միտքն է, որ գրողի, հեղինակի, երբ ես հիշում եմ այս գրքի շնորհանդեսի ժամանակ, նա բոլորին ստորագրելու, միտ ստորագրելը լցնում էր այդ ծաղիկը, ես ինձ մոտ հարց էր առաջանում, թե ինչու, սա ինչ պրոցես է, ու շատ հետաքրքիր, իրահատուկ, իսկ դեմ էր արտիստներին, դա հետաքրքրում է, չէ՞, մի անգամից ես ինչա կատարվում։ Եվ ես հարց տվեցի, ինքն ասեց, ընթերցելու ժամանակ գիրքը կհասկանաս ինչի մասին էր, ինչու եմ ես էս անում։ Եվ իսկապես, քանի որ գրքի մեջ հենց կա խոսքը ծաղիկի մասին, շատ է մեջբերումներ արվում, դու հասկանում ես, որ ծաղիկը ինքնին շատ օգնում է բույրը, որպեսզի դու անընդհատ կապը պահպանես տվյալ հերոսի հետ, նենց հետաքրքիր։ Հերոսի, թե հերոսուհու։ Հերոսուհու կներեք, հերոսուհու հետ, այո։ Եվ դուք ձեզ նույնացրեցիք այդ հերոսուհու հետ։ Այնպիսի տպավորություն էր լինում ընթերցելու ժամանակ, որ մենք
քանի որ բույրին շատ ծանոթ էր, ինձ նույնպես հարազատ էր դառնում, երբ որ արդեն գիրքը ավարտվում էր եւ նկարագրությունը նորից գնում էր շատ հին իր մանկության տարիների հետ, հիշեցնում էր այս ծաղիկը իր բույրը, ես այնքան տպավորիչ էր այդ պահը, որ ինձ թվում էր դա ես եմ գնում հետ, որովհետեւ ես հոտը հենց գրքի ընթերցելու ամենասկզբից ինձ հետ տարել եմ, այնպես որ սա կօգնի, որպեսզի գրքի մեջ ավելի ներխուժել ու ապրել այդ ամեն ինչը, ինչ որ գրողը ցանկացել է, որպեսզի ընթերցողը զգա, հոտ լինի ավելի շատ։ Շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր զրույցի համար։ Այսպիսին էր երգչուհի Սրբուհի Սարգսյանը, կես գիշերն անց։ Բարի գիշեր։ Կհանդիպենք։